5000-ից ավելի անվադող էր դեպի Տավուշի սահմանամերձ շրջաններ։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ Կուսակցության երիտասարդների միությունը 100 հոգուց բաղկացած կամավորական խումբ է ձևավորել, որն էլ իրականացնում է անվադողերի հավաքագրումը։ Պատրաստ ենք ամբողջ ներուժը ներդնել մեր դիրքերի ամրացման և ինժեներական աշխատանքների իրականացման համար, ասում են երիտասարդ կուսակցականները։ Գագիկ Ծառուկյանի մեծ աջակցությամբ մենք 5000-ից ավել անվադող ենք տանելու երիտասարդների միության անդամներով սահմանամերձ դիրքեր, որպեսի ամրապնդենք մեր դիրքերը, որպեսի զինվորի կյանքը ավելի ապահով լինի։ Այս ծանր պահին մենք ցանկացած ներքաղաքական խնդիրները, ներքաղաքական լարվածությունը դնում ենք մի կողմ, որպեսի ազգով միասնական ուժ կազմենք և պայքարենք մեր արտաքին թշնամու դեմ։ Մշտապես բանակի և զինվորի կողքին, Գագիկ Ծառուկյանի հենց այս կարգախոսն է նախաձեռնության հիմքում, աշխատանքը տքնաջան է միևնույն ժամանակ նաև պատվաբեր, յուրաքանչյուր ոք իր կարողության սահմանում այս դժվարին օրերին պետք է հայ զինվորի ու մեր բանակի կողքին լինի։ ԲՀԿ-ԵՄՆ պարոն Ծառուկյանի աջակցությամբ կատարել ենք նմանատիպ աշխատանքներ, տարվա ընթացքում 4-5 անգամ կատարել ենք, ուղղակի այս տարի միջոցառումները չենք կատարում վիրուսի հետ կապված, համավարակի հետ կապված, սակայն այսօր պահը այնպիսին է, որ պարտավոր ենք, քանի որ գիտենք կան գրավված նոր տարածքներ, ազատագրված նոր տարածքներ ավելի կոնկրետ, ու սահմանին ամեն մի, թեկուզ ամեն մի այսպիսի անվադողը կարելի ասել պետքական է։ Պատրաստ ենք ցանկացած զարգացման, ասում են Բարգավաճ Հայաստան Կուսակցության երիտասարդները։ Հայրենիքի պաշտպանությունը համարում են գլխավոր առաջնահերթությունը։ Չեն համբերում, թե երբ են բարձրանալու դիրքեր, կամավորները միակամ են, օր առաջ պետք է ամրագրել արդեն իսկ արձանագրած ռազմական հաջողությունները։ Հարգ եղած ժամանակ անգամ մենք պատրաստ ենք կանգնել մեր զինվորների կողքին, վերստել զենք և մինչև վերջին արյան գնով մեր հայրենիքի համար պայքարենք, որպեսի հակառակորդը չկարնա ընդհանրապես փորձի անգամ հատել մեր սահմանը։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության երիտասարդների միության ներկայացուցիչները վստահեցնում են, նախաձեռնությունը կրելու է շարունակական բնույթ, դիրքերի ամրացման գործընթացը վերջ չունի։